Բարի օր, եթերում Մոամբերն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Այսօր օրենսդիր մարմնում մեծամասնական պատգամավորները քվեարկում են վետոն չեղարկելու օգտին։ Վրացական երազանքի անդամները ուշադրության են հրավիրում օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենքի կարևորության վրա և հայտարարում, որ կհաղթահար են վետոն։ Ընդդիմության գնահատականները դեռ քննադատական են։ Կառավարության հակառակորդները կարծում են, որ իշխող կուսակցության նախաձեռնած օրենքը վտանգում է երկրի եվրոինտեգրումը և Վրաստանը մեկուսացնում։ Ընդդիմությանը այսօր նիստերի դահլիճում է, հանդիպմանը չի մասնակցում միայն լելո կուսակցությունը։ Հիշեցնենք, որ վիճահարույց օրինագծի վերաբերյալ նախագահի վետոն 3 հաղթահարվել էր հանձնաժողովի նիստում։ Անդամների մեծամասնության գնահատմամբ օրենքի մանրամասն քննարկումից նախագահի խորհրդարանական քարտուղարի հրաժարումը արտացոլում է այն, թե ինչ նախագահը ինչպես է վերաբերվում ներկա գործընթացներին։ Օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենքը դերևս միջազգային առաջնորդների քննարկման թեմա է։ Եվրամիության բարձր ներկայացուցիչ Ժոզեֆ Բորելի հայտարարության համաձայն ռեզոնանսային օրենքի ուժի մեջ մտնելու դեպքում Եվրամիությունը կդիտարկի համապատասխան արձագանք դարձնելու հարցը։ Միջազգային արձագանքներին Թբիլիսիում հետևել են արձագանքներ։ Ընդդիմադիր քաղաքական գործիչների կարծիքով հնարավոր է, որ Եվրամիությունը ԱՄՆ-ի նման խոսի պատժամիջոցների մասին։ Իշխող թիմում ասում են, որ օտարերկրյա ազդեցության դժվարությունների մասին օրենքի ընդունումը ազգային անվտանգության հարց է։ Հիշեցնենք, Եվրամիության արտաքին գործերի խորհրդի 3 վանիստի օրակարգում եղել է Վրաստանի հարցը։ Հրապարակվել է նաև ամփոփ հայտարարություն, որտեղ գրված է, որ օրենքը հակասում է Եվրամիության սկզբունքներին ու ոգուն։ Ընթացիկ շաբաթ խորհրդարանի լիագումար նիստում 3-րդ ընթերցմամբ կքննարկեն 9 առաջարկություններով սահմանված 3 օրինագծեր։ Իրավական հարցերի հանձնաժողովը 3-րդ ընթերցմամբ քննարկել և պաշտպանել է հատուկ քնչական ծառայության հակակոռուպցիոն բյուրոյի և ընդհանուր դատարանների մասին օրինագծում փոփոխությունները։ Ըստ կառավարման թիմի, փոփոխությունները ուժեղացնում են հակակոռուպցիոն բյուրոյի ղեկավարի անձեռն մխելիությունը, կարգավորում են դատավորների գործողումները և արդարադատության խորհրդի անդամների ընտրության կարգը, բարձրացնում են անձնական և հատուկ քնչական ծառայությունների անկախությունը։ Ընդդիմության միստվար հատված ընդունում է նախագահի առաջարկը կանխատեսում վրացական խարտիայի շուրջ ընդդիմադիր սպեկտորի հաշտեցում։ Ընդդիմության միստվար զանգված միանում է փաստաթղթի ստորագրմանը, գիրչին հետևում է գործընթացներին և տեսնում է որոշ անորոշություններ վրացական խարտիայի որոշ կետերում։ Հետևաբար չեն շտապում ստորագրել։ Այս էտապում խարտիային չի միանում նաև Գախարյան հանուն Վրաստանի կուսակցությունը։ Մեծամասնությունը նախագահի այս քայլը հակասահմանադրական է համարում։ Ձեր դեր և ներգրավվածությունը ընտրություններին շատ կարևոր է, այս խոսքերով նախագահը դիմում է վրացական սփյուռքին։ Վրաստանի նախագահը նշում է, որ իր ծրագրում, որը կոչվում է վրացական խարտիա, սփյուռքը ունի իր հատուկ դերը և բացատրում է, որ նրանց լիարժեք մոբիլիզացիան անհրաժեշտ է։ Ըստ Սալոմե Զուրաբիշվիլի, նա հոկտեմբերի խորհրդարանական ընտրությունները անվանում է հանրաքվե երկրի ապագայի վերաբերյալ։ Ըստ նախագահի, երբ վտանգի տակ է դրված երկրի արտաքին քաղաքական հարցը, սփյուռքի անմիջական ներգրավվածություն ընտրություններին և ընթացիկ գործընթացներին չափազանց կարևոր է։ Վրաստանի արտաքին գործերի նախարարությունը շնորհավորում է երկրին վրացական սփյուռքի օրվա առիթով, հայտնում իր երախտագիտությունը յուրաքանչյուր հայրենակցի, ում ջանքերը ուղված են սփյուռքում և հատկապես նրա երիտասարդ սերնդի ազգային ինքնության և մայրենի լեզվի պահպանման գործում։ Հայտարարության մեջ կարդում ենք նաև, որ աճել է սփյուռքի դրամաշնորային ծրագրի ինտենսիվությունը և ծրագրերի մասնակիցների թիվը, ինչը նպաստում է սփյուռքի կազմակերպությունների հզորացմանը, կրթական կամ մշակութային կենտրոնների և կիրակնորյա դպրոցների ստեղծմանը։ Առողջապահության նախարարը պաշտոնական այցով Ժնևում է, Միխեիլ Սարջվելաձեն իր առաջին տեղակալ Թամար Գաբունյայի հետ մասնակցում է առողջապահության համաշխարհային ասամբլեային։ Այցի ընթացքում Միխեիլ Սարջվելաձեն հանդիպել է ամերիկյան գլոբալ առողջության կենտրոնի տնօրենի հետ, կողմերը խոսել են առողջապահության ոլորտում երկու երկրների համատեղ ծրագրերի մասին։ Քննարկել են նաև հետագա համագործակցության հեռանկարներ, հանդիպմանը մասնակցել է նաև Ժնևում ՄԱԿ-ի
դեպորտամենտում եւ այլ միջազգային կազմակերպություններում Վրաստանի մշտական ներկայացուցիչ Ալեքսանդր Մայսուրաձեն։ Ֆինանսական նախարարության քնչական ծառայության աշխատակիցների կողմից իրականացված քնչական գործողությունների արդյունքում ուրիշի ապրանքային նշանի ապօրինի օգտագործման փաստի համար քրեական պատասխանատվությանը ենթարկվել օտարերկրի քաղաքացի։ Քնչան պարզվել է, որ Մեղադրյալը Թբիլիսիում արտադրամաս է հիմնել, որտեղ վարձու անձանց միջոցով դրսից ներգրված էժան սպորտային կոշիկների վրա տպել է Nike ապրանքանիշը եւ վաճառել։ Քրեական օրենսգրքի 196-րդ հոդվածի համար հետաքննություն է ընթանում։ Բենյամին Նեթանյահուն ողբերգական սխալ է համարում Իսրայելի հարձակումը Ռաֆանի վրա։ Նրա խոսքով, չնայած մարդկանց չվնասելու փորձին, ցավոք սրտի ողբերգական սխալ տեղի ունեցավ։ Հիշեցնենք, որ Ռաֆա փախստականների ճամբարում տեղի ունեցած պայթյունի հետևանքով զոհվել է առնվազն 45 մարդ, վիրավորվել 200-ը։ Այս պահի համար այսքանը, կվերադառնանք ժամը 3-ին, ցտեսություն։